Շնորհավորում եմ, պարոն Ակուստին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր քվեարկել են իմ օգտին եւ կարդում եմ երթման տեքստը։ Ստանձնելով կարգավորող պետական մարմնի անդամի պարտականությունները, երթվում եմ։ Հավատարիմ լինելով սահմանադրության եւ օրենքներին, պաշտպանել մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները, աջակցել քաղաքացիական հասարակության ձևավորմանը, կարծիքն ազատ արտահայտելու իրավունքի, տեղեկատվության ազատության եւ բազմակարծության ապահովման միջոցով։ Երթվում եմ, որ պարտականություններս կկատարեմ անաչառ, առավելագույն բարեխղճությամբ եւ ազնվությամբ, կգործեմ հարաբերականության, անկողմնակալության եւ արտահայտության սկզբունքով, անկախ որևէ քաղաքական կամ տնտեսական շահից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում եմ պարոն Հակոբյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը եւ հաջողություն եք մաղթում ձեզ։ Երթման համար կենտրոնական ամբիոնի մոտ եմ հրավիրում Արթուր Մանուկյանին, պարոն Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ստանձնելով կարգավորող պետական մարմնի անդամի պարտականությունները, երթվում եմ, հավատարիմ լինելով սահմանադրությանը եւ օրենքներին, պաշտպանել մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները, աջակցել քաղաքացիական հասարակության ձևավորմանը, կարծիքն ազատ արտահայտելու իրավունքի, տեղեկատվության ազատության եւ բազմակարծության ապահովման միջոցով, երթվում եմ, որ պարտականություններս կկատարեմ անաչառ, առավելագույն բարեխղճությամբ եւ ազնվությամբ, կգործեմ հրապարակայնության, անկողմնակալության եւ արդարության սկզբունքով, անկախ որևէ քաղաքական կամ տնտեսական շահից։ Շնորհակալություն։ Արմանուկյան, շնորհավորում ենք եւ հաջողություն ենք մաղթում։